Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրու հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Հուսիկ Հովագիմյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրաժարվել է Փակվի պահանջեն ակնայով քնարար Ստեփանագերդ։ Նախկին Անդրկովկասի փոլո ադրբեջանցիները կապրեին հյուրտերը։ Փակու հայտնված Հակե Ոսկանյանի քորձն ուղարկվել է ծանր հանցագործությունով դատարան։ Ավտոխորհրդանը միաձայնությունները Արցախյան ժողովրդին դեմ փակտիկով իրականացված էթնիկ զտում դատապարտող քանաձև։ Ամերիկայի միացյալ նահանգներու սպանությունը գահայտարարել է Ամերիկայի միացյալ նահանգներու սպանի մշակութային արժեքները պահպանության իմացամին աջակցությամբ իրականացվող իրերուքի տաճարին պահպանության ծրագրի մեկնարկը։ Հուսիկ Հովագիմյանը ծնվել է 1996 թվական Արարատին մարզը, Վերքանուշ գյուղը։ Տնեցներու երկար ու շատ սպասված արու զավակներ, երեք հուրերու և ծնողներու հույսն ու հենարանը։ Դպրոցն ավարտել են ետք ընդունվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, սակայն որոշել է մեկնի ծառայության։ 14-16 թվականներուն ծառայել է Մեխակավանի զորամասը, որպես հրետանավոր։ Խիզախ պատանին ծառայության մեջ էր, երբ սկսավ ապրիլյան 2016 թվական քարորյա պատերազմը։ Իր զինակից ընկերներուն հետ անցել է պատերազմն ամենաթաժան ու սարսափելին փորձությունները, միշտ աչքի ընկնելով իր քաջությամբ համարձակալներով։ Ապրիլյանի օրերուն հրաշքով էր ողջ մնացել։ Հուսիկ Հովագիմյանի կրնակարդը վերցնում է ամենյա TV-ին գայքը։ Հայաստանի և Բաքվի կամ ընդհանրապես հայ-ադրբեջանական հարաբերությունները իրավացիորեն կբնութագրվեն որպես շնամակային վարավել հաճախատոր հիմք ընդունվի 1980-ականներու վերջին սկիզբը առած գործընթացները, Արցախի ինքնորոշման համար մղող պայքարը, Արցախյան պատերազմները։ Եվ ըստ այդմ թյուր դպավորություն կստեղծվի, որ այդ հարաբերությունները կոնֆլիկտային ընթացը շատ արագ և խորհրդային եղբայրական ժողովուրդներն հայերն ու ադրբեջանցիները հանկարծակի վերածվերեն ոխերին շնամիներու։ Կարևորը կհամարենք փաստիլ և շեշտիլ, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները ունեին բաստի փաստականեն ակտիվ փաստականի, շնամականի վերածվելու առնվազն երկու կարևոր հիմք և պատճառ։ Առաջինը 20-րդ դարի սկզբին աստատաշրջանը տեղի ունեցած գործընթացները, թուրք-ադրբեջանական անթաքույց ծրագիրները կողմէ ուղիղ Հակոդնյային Հայաստանի պետության շահերուն և քաղաքության ընդհանրապես։ Մյուս կողմէ մացարեին թերերի իրագործմանը։ Եվ երկրորդը խորհրդային սոցիալիստական հարաբերության միությունների քաղաքական ողջ ընթացքին խորհրդային Փակվի և ղեկավարությունը և հասարակության տարբեր շերտեր շարունակեն համագործակցած քայլերն իրենց ծրագիրն իրականացնելուն համար։ Նույն ամբողջությամբ արկայվեց Նամենյա TV-ին գայքը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրաժարվել է Փակվի պահանջեն ակնայով քնարար Ստեփանակերտ հուշարձաններուն վիճակը քննադելուն համար։ Այս մասին X-ի միկրոբլոգը գրել է Փակվի խորհրդանի երես փոխան Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովը Փակվի պատվիրակության անդամ Նիգար Արփադայարը։ Նա նշել է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն Փակու հետ իմեր Արցախացելուն խնդրանքով Փակուն համաձայնել ակնայով ճանապարհ տրամադրել դեպի Ստեփանակերտ, սակայն ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրաժարվել է ցանկանալով քնել միայն Ստեփանակերտ թոն գտնվող հուշարձաններու վիճակը քննադելու, գրել է նա։ Հիշեցնենք, որ նոյեմբեր 10-ին Արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Արտ Միրզոյանը Փարիզ հանդիպել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրիս Ազուլինի հետ։ Նա մտահոգությունը հայտնել Արցախի գագաթմշակութային հոգևոր ժառանգության ոչնչացման, բղձման կամ միացման հիմնավորը ռիսկերի առնչությամբ, ընդգրկելով մշակութային հուշարձաններին պահպանության ՅՈՒՆԵՍԿՕ-ի քորձ ունի գրավման անհրաժեշտությունը։ Իսկ գիտեք ինչպես կգոչվի հայերենիք փառ ադրբեջաներեն, այնա յուրտա, անաթաքման բակնշանակե մայր, աղբյուր Անահիտը, յուրտ վրան, որի դեպ կհավքեն կապամոնտաժ են տարինքանի մանկա և ամեն անգամ նոր վայրեն մեջ։ Ճիշտ է անուն կօգտագործեն նաև արաբերեն Վաթան բառը, որպես հայերենիք, բայց Վաթան իրենց բառը չէ։ Այսինքն ադրբեջանցիներու համար հայերենիքն այն է, որ տեղանոր ծնողները յուրտային դրեր։ Մինչ 21-րդ դարը յուրտերի հիմնական Իրանը կապրին մոտ 4-5 միլիոն մազերի։ Նախկին Անդրկովկասի փոլո ադրբեջանցիներու նույնպես կապրին յուրտերը, սակայն Յոսիֆ Ստալինը հրամանագիր արձակեց, որով կարգերվեց սովետական քաղաքացիներու լալ թափառական թափարիլ։ Ուստի անոնք 20 քյուղեր քաղաքներ գառուցիլ քոչվորներուն ստիպողաբար քշիլ այս բնակավայրերը։ Ամենազավեշտալին այն է, երբ յուրտեցիները մոտոցից կտան հայկական եկեղեցիները, փերդերը կամ ուժները կամ պարսկական մզկիթները և գահայտան է, որ այս ամենը կառուցել են իրենք, յուրտեցիները, ովքեր նույնիսկ չգիտեն, թե ինչ է ճարտարապետությունը։ Ոչ պակասի ծաղրելի են քոչվորներուն պնդումները, թե փրինց, ծորեն, խաղողի վարմշակապույսը պարունակող որոշ ուտեստներ իրենց ազգային ուտեստներն են։ Հարց կառաջանա. երբ վնե քոչվորները ծորեն ցանաձեն խաղող կամ փրից աճեցուցած, այս ամենը ինչ անուն կրեն հիմնված է ստին և գեղցիկին վրա։ Փակու ավարտվել ադրբեջանական քերության մեջ հայտնված պայստազորեն Քաքիկ Ոսկանյանի դեմ հարուցված քորձի նախաքնությունը նյութեն ուղարկվել են քանձագին ծանր հանցագործություններ ու դատարան։ Փակու Ոսկանյանի ամբողջության զենքի 29-ի սահմանման ապօրինի հադելու եւ ալ փեղը մեղադրանքներ ներգրավել։
Փակուզը լմնդրել նաև գահայտնել, որ ոսկեանի քոցը ցածական առաջին իսկ նախատեսված է նոյեմբեր 30-ին։ Նշենք, որ ավելի վաղ Փակուի դատարանի ոսկեանի դեմ որպես խափանմիջոց է կիրառվել կալանավորումը, հիշեցնում Կարավյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը օգոստոս 16-ին հայտնեց, որ պայստազորեն Քաքիկ ոսկեանը նախնական տվյալներում ինքնագամ թողել է մարտական թիրքը, զինք հայտնաբերելու նպատակով կընթանային որոնողական աշխատանքներ։ Ավելի շատ ադրբեջանական կողմը հայտարարեց, որ ձերբակալվել են հայ զինծառայողին հակառակորդի հերթական նպատակի կատվությունը տարածելու առիթը բաշ թողեց, նշելով, թե իբրև դիվերսիոն ներթափանցման փորձ է եղել։ Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը ներկայացրեց տեսանյութը, որի մեջ կերևա, ինչպես են Փակվի զինված ուժերը խումբը զինծառայողները կմոտնան թերևս չպարտված հանգամանքին, ադրբեջանական կողմը հայտնած պայստազորային Քաքիկ Ոսկանյանը կզրուցեն անոր հետ, իդ կձրբակալեն և ինքնաշարժով կտեղափոխեն անհայտ ուղությամբ։ Հաշտո խորհրդարանը Արցախին ժողովրդին դեմ Փակվի կողմը իրականացված էթնիկ զտումը դատապարտող փանաձև է ընդունել, որը քննարկման մասնակցային Ավստրիա-Արևելյան Հայաստանի թեսպան Արմեն Բաբիգյանը։ Բազմաթիվ երեսփոխաներ հանդես են եկել Փակվին դատապարտող ելույթներով, կոչնելով ավտոթաշնային կառավարությանը ստացել Հայաստանին ու Արցախին բռնիդեղը հանված ժողովուրդը։ Օրենսդրի մամուլի ներկայացված բոլոր 5 խմբակցություններով աջակցությունը ստացած փանաձևը կոչ կնե թաշնային կառավարությունը միջազգային բոլոր հարթակները և ԵԳՕ-ում քննարկում է դատապարտել Փակվի ռազմական գործողությունները, որոնք ցուցային ավելի քան 100,000 էթնիկ հայերու զանգվածային արտագաղթին Արցախեն։ Փանաձև կընդգծի Արցախ մնացած էթնիկ հայերու Արցախ վերադառնալ ցանգացողների իրավունքների պաշտպանությունը, Փերձորի միջանցքով ազատեղաշարժին վերաբերյալ արդարադատության միջազգային թատանի որոշումներու կատարման կարևորությունը։ Ավտոթաշնային կառավարությունը նաև գոչ կարվի ներգրավել միջազգային մարդասիրական կազմակերպություններու ազատ և անխոչընդոտ երկաթեմ մուտքը Արցախ ապահովելու, ինչպես նաև Արցախի մշակութային արժեքներու և եկեղեցիների համապարփակ պաշտպանության համար։ Փանաձևը նաև հանդես կգա Հայաստանը որպես ավստրիական զարգացման համագործակցության առաջնահերթը երկիր անհրաժեշտ միջոցներով տրամադրման օգտին հումանիտար իրավիճակին հետագա կայունացման համար։ Նոյեմբեր 20-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներում թեսպան դանը կազմակերպած միջոցառման ընթացքում թեսպան Քրիստինա Քվինը հայտարարեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում թեսպանի մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի նոր ծրագրի մեկնարկին մասին։ Հիմնադրամը կհատկացնի 75,000 ԱՄՆ դոլար կոնսերվացման դրամաշնոր Շիրակին մարզ գտնվող Գիրելուքին տաճարը պահպանության աշխատանքների իրականացման նպատակով։ Ամերիկայի Միացյալ Նահանգներով թեսպանի մշակութային արժեքները պահպանության հիմնադրամի ֆինանսավորմամբ Հայաստան 2005 թվականից սկսած իրականացվել է մշակութային պահպանության 13 ծրագիր, որոնց ուղղվել է ընդհանրապես 1.4 միլիոն ԱՄՆ դոլար։ Երուքին ծրագրով նախատեսված են պատերյուն ամրացումները քայքայված քարերու փոխարինում, շահառացման համագաղքին ապահովում, հուշարձային տարածքին փարելավում և մոնումենտալ քարերու ցուցադրավային ձևավորում։ Ծրագրի մեկնարկ ազդարարելու նպատակով թեսպան տանը կազմակերպած միջոցառման ներկայ մշակութային և կրթական ոլորտներին ներկայացվող շուրջ 50 հյուրեր։ Հայաստանի Հանրապետության կառավարության ու ներկաների խոսնուղեց Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժանա Անդրեասյանը։ Հիմնադրամի ֆինանսավորմամբ Հայաստան վերջերս իրականացված ծրագիրներն են սանահին վանական համալրին պահպանության աշխատանքները Լոռու մարզը, Մեգրու Սուրբ Հովհաննեսի եկեղեցին վտանգված ռումանականները վերականգնում է Սյունիքին մարզը և Արենի մեկ քարանձավին պահպանությունը Վայոցորի մարզը, կայտնեն Երևան Ամերիկայի Միացյալ Նահանգներով թեսպանատուն են։ Հրավարտին կուն կնդրին հայերենի երգը Սևակ Խանագանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Spasum garoto vor parkevi hayreni